Որքան էլ Հայաստանի իշխանությունը ամենաբարձր մակարդակով վստահեցնում է, թե Ռուսաստանի հետ կապերը խզելու օրակարգ չունի, մեր երկրում Ռուսաստանի դեսպանը կարծես չի համոզվում։ Նոև Կովչեկ թերթի հետ հարցազրույցում Սերգեյ Կոպիրկինը կարծիք է հայտնել, թե Եվրամիությունը ձգտում է Հայաստանին տանել հակառուսական ճակատ։ ԵՄ բարձրաստիճան պաշտոնյաները չեն թաքցնում իրենց մտադրությունները ԵՄ-ի եւ Երևանի հարաբերությունները դիտարկել Հայաստանի դաշնակից Ռուսաստանին ռազմավարական պարտություն հասցնելու իրենց ծրագրերի համատեքստում։ Դեսպան Կոպիրկինը չի թաքցնում հայ-ռուսական հարաբերությունները փորձության է ենթարկում աշխարհաքաղաքական տուրբուլենտությունը։ Միևնույն ժամանակ ռուս դեսպանը հույս է հայտնում, որ քաղաքական կամքի դրսևորման դեպքում հնարավոր կլինի հարթել սուր անկյունները Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Ռուսաստանի քաղաքագիտական շրջանակներն ավելի բաց են խոսում։ Երկու աթոռի վրա նստելու փաշինյանական քաղաքականությունը լավ տեղ չի տանում։ Հայաստանի իշխանությունը փորձում է մեկտեղել եվրոպական եւ եվրասիական ինտեգրացիան։ Մինչև 2026 թվականի ընտրությունները Փաշինյանը եւ նրա ամբողջ կաբինետը կտրուկ քայլեր չեն անի Մոսկվայի հետ հնարավոր կոնֆլիկտից խուսափելու համար, բայց հնարավոր հաղթանակից հետո ավելի հստակ քայլեր կանեն դեպի եվրոպական ինտեգրացիա։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայիլ Գալուզինը եւս մեկ անգամ հիշեցնում է, քաղաքականության, անվտանգության, տնտեսության ոլորտներում Հայաստանի իրավական շրջանակի ներդաշնակեցումը Եվրամիության չափանիշներին անխուսափելիորեն կհակասի ԵԱՏՄ նորմերին, որի անդամ է նաեւ Հայաստանը։ Մինչդեռ Հայաստանի արտգործնախարարը հանրային հեռուստաընկերության եթերում վստահեցրել էր Եվրամիության Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները զարգացնելու ծրագրում Ռուսաստանին Հայաստանից դուրս թողնելու թաքնված օրակարգ չկա։ Նրա խոստովանությամբ շահեկան է Հայաստանի համագործակցությունը ԵԱՏՄ հարթակում։ Ավելին ասեմ, սա հենց նոր ես ինչ որ ասեցի, ուղիղ ասվում է նաև մեր միջազգային գործընկերներին, մյուսներին, որպեսզի թյուր ըմբռնում չլինի, որպեսզի մենք հարաբերություններ ենք կառուցում, խորացնում տարբեր աշխարհական կենտրոնների հետ, որպեսզի ճիշտ հասկանանք ակնկալիքները։ Պուտինի հետ վերջին հանդիպմանը Փաշինյան առաջարկել էր, որ Ռուսաստանը մասնակցի տարածաշրջանային երկաթուղիների, Իջևանի, Երասխի, Ախուրիկի հատվածների նորոգմանը։ Թրամփի ուղու կառուցմանը ռուսական մասնակցության հնարավորությունը Հայաստանի իշխանությունը կարծես չի էլ դիտարկում, կարծում են ռուս փորձագետները։ Հայաստանի քաղաքական որոշ գործիչների հայտարարություններից տպավորություն է, որ նրանք դժվար են պատկերացնում Ռուսաստանի մասնակցությունը Թրամփի ուղու կառուցման գործընթացում։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչների հայտարարություններից հասկացել են, որ առանց Մոսկվայի ներգրավվածության Թրամփի ուղին հնարավոր չէ իրականացնել։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանն էլ նույն համոզմանն է։ Իր ձևակերպմամբ հնչեղ անունով Թրամփի ուղի ծրագիրը հնարավոր չէ կյանքի կոչել, անտեսելով տարածաշրջանի երկրների շահերը, հատկապես որ Հայաստանը ԵԱՏՄ անդամ է։ Առայժմ մենք լսել ենք միայն այս հնչեղ անունը՝ Թրամփի ուղի։ Դրա իրականացման գործնական աշխատանքները, որքանով մենք գիտենք, դեռ չեն սկսվել։ Մեր դիրքորոշումը կարտահայտենք, երբ այս նախաձեռնությունը կոնկրետ ձևակերպում ստանա։ Թրամփի ուղին կարող է ազդել Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության վրա, քանի որ այդ հանրապետության տարածքով ապրանքների անցումը կարգավորվում է նաև Եվրասիական միության օրենքներով։ Մենք պատրաստ ենք մեր հայ գործընկերների հետ այս հարցի շուրջ առարկայական խորհրդակցությունների։ Ռուսները շարունակում են Հարավային Կովկասի ապաշրջափակման գործընթացի առաջընթացը պայմանավորել 2020-ից հետո Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ձեռք բերած պայմանավորվածություններով։ Հայաստանի իշխանությունը Թրամփի ուղին անվանում է հայ-ամերիկյան ենթակառուցվածքային ծրագիր եւ հայտարարում, որ դրա շինարարությունը հավանաբար կսկսվի եկող տարվա կեսին։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան եւ Հարություն Մաթեւոսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։